Welcome to the radio, Jan. Իգորի, ես անաստեղ եք, Գրիջյան, ողջունում ենք, ասում ենք ես բարի լույս, ասում ողջ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ, շատ ուրախ ենք եվս մեկ անգամ քեզ տեսնել այստեղ։ Այո, միշտ ուրախ ենք եւ գալիս եմ ստե։ Ահա, եւ մեր նախորդ, հա, հանդիպումից հետո, այսպես մի քիչ հերթականությունով գանք, մինչ օրս, ինչ նորություններ առասարակ եղել է քեզ մոտ։ Օ՜, ասա, այն մեքենաների մասին պատմի, տների մասին պատմի։ Ամեն ինչ ցեր քիչ-քիչ եղել է, բայց ասենք բոլորը դրական էլի, բոլորը դրական։ Ես մենք ներկայացրեցինք, որ այսօր դու դատարկ ձեռքերով չես եկել, դու այսօր մենք անելու ենք, մենք պրեմիերա է հնչելու այսօր Morning Glan-ը երբ էքսկլյուզիվ։ Այսինքն վաղը նոր հելելույա տեսավոլովակը, բայց երկը այսօր կարող ենք լսել։ Երկը այսօր և հենց մի քանի րոպե հետո մենք անպայման կլսենք, պրեմիերա կլինի բացառապես մեր հաճախականությունը։ Դրա մասին կզրուցենք, բայց հիմա Գրիշ ջան, ես տեսնում եմ, որ դու որոշակի այսպես մեյքափ ինչ որ Դրակուլայն է շատ, ինչ նկարահանումներից ես եկել, որտեղից ես եկել, որովհետև եթե ես քեզ չճանաչեի, ես կասեմ մեզ մոտ եկել է կոմս Դրակուլան։ Այո, այսօր նման եմ, շատ նման եմ Դրակուլայի։ Այնքան ժամանակը չերիքից, որ չհասցրի գրիմը մաքրեի։ Բայց դա գրել էր, որ դու Արյան լաբորատորիայից ես գալի, որ դրակուլանից ես։ Արյան անալիզ է դա։ Իմիջայլոց ես, որ նոր խոսացիք տեսահոլովակի, հենա տեսահոլովակից մեկը հլը պրեմիերա չհասցրինք անենք, արդեն մյուսն ենք նկարում։ Ես հենց նկարահանումից եմ գալիս։ Ժամանակը չներես, որ մաքրվեի, դրա համար ասի չէ, մեզ մոտ դու հանգիստ գիտես, որ մենք մերոնցով ենք վախենում, չէ, համել սև եմ հակած, չէ, դե մենք ընկերների մեջ, այո, ոչ մի խնդիր, իսկ այդ տեսահոլովակը երբ կլինի, ու ես բեղերս որ կորցրել եմ մի քիչ վերևի մասը, արդեն ավելի շատ է Դրակուլայի նման։ Իսկ հիմա եթե չեն հարցնելու, ես ուրա նկարների վրա գրում եմ բեղ մինչև աճի։ Այստեղ եղել է բեղ։ Այստեղ եղել է, կարող է լինել։ Կարող է։ Շատ լավ, եւ իհարկե այսօր եւս մի մենք հետաքրքիր փորձություն կանենք միասին, քեզ հետ Գրիշ ջան, բայց ես հիմա ուզում եմ, որպեսզի մենք մի երկու բառով խոսենք այ հիմա նոր քո պրեմիերայի մասին, միասին լսենք այդ պրեմիերան, այդ երգը լսենք եւ այնուհետեւ շարունակենք։ Համաձայն եմ։ Այդե պատմի, ինչ երգ է, ոնց է ստեղծվել այդ երգը եւ այդպես։ Այս վերջերս ցավոք սրտի ոչ ժամանակա, ոչ էլ ասենք բոլորի մոտ, ասենք կոմերցիոն երկերի հետևենք ընկած բոլորս, ցավոք սրտի, որը որ ասենք ինչ որ նպատակ կա, որ ընդունել, հա, ասենք, հա, դե նորմալ ասա, ոնց կա ճիշտ, ընդ էս ասա, բայց մի հատ բացառություն այս երկը, որ եսի հաստատ, ես գիտեմ, ես երկը գումար չի բերի, ես երկը հոգու երկա, ասենք հոգ, իմ հոգու, հա, շատ շուտ եմ ուզում այդպես բաներ անեմ, բայց ոչ միշտ է ստացվում, այս երկը հաստատ ոչ հարսանեկի, ոչ կնունքի, ոչ ծնունդի, ասեն հենց մի հատ այն տեստում եմ քեզը, երկը ես հաստատ չեն ասի, հաստատ չեն ասի, բայց ոչ էլ հարցի եւ փեսայի բարի երկ է, չէ, ոչ մի ձեւ, ոչ մի բանի մոտիկ չի, ոնց հասկացա, երկը կոչում է, տեսնում եմ քեզ, տեսնում եմ քեզ, տեսնում եմ քեզ, տեսահոլովակն էլ երկն էլ կապված է մի աղջկա հետ, որը կամաց-կամաց կորցնում է տեսողությունը, ի՞նչն է, հա, տեսողությունը, հա, հասկանալի, բայց այնտեղ ռոմանտիկ սեր կա, տղան ընդհակարակը միշտ իր կողքին, ինքն էլ է իր, որպեսի զգա իր սիրելի աղջկա աշխարը, ինքն էլ է իր աչքերը փակում, իհարկե չի հանում Դրակուլայի շարունակությունը, տխրեցրել, ինքը տխուր երկա, որ դրա համար ես ուզում եմ մի հումորի վերածել, հա, մի քիչ, այո, դե համենայն դեպս լավ, այսպես անենք, ինքը կոմերցիոն չի, բայց երբ որ այս երկը կերկես, վերջում կասես, դե ինչ կտակ, կտակ, հա, անպայման, այդպես ինչ կներով եղավ, էլի տրեքի վերջում անպայման ալնի է, արդեն զապիսարած էլի, ինչ կտակ, կտակ, չու այդպես ցիտրի, հա, արդեն մարդկանց այդպես, ու ասեմ, որ շատ շատ գնահատելի բարեր, գնահատելի, որպես երկ ինքը գնահատելի է հասկացողի համար, ու տեսահոլովակն էլ նույնպես շատ շատ որակով շատ բարձր։ Այսինքն վաղը արդեն, դե բնականաբար այսօր էքսկլյուզիվ պրեմիերա միայն Radio Jan USA-ի եթերում եւ հենց մեր հաղորդման Morning Jan-ի եթերում, արդեն վաղը արդեն կլինի այսպես լայն լսարանի համար, իսկ տեսահոլովակը երբ կլինի։ Տեսահոլովակը հենց վաղը կլինի։ Հա, տեսահոլովակը հենց վաղը եւ հաուդիո տարբերակը։ Հենց վաղը ժամը 11-ին։ Ահա։
համ YouTube-ով, համ էլ արդեն դե հեռուստատեսությունով։ Ուրեմն մի բան ավելացնեմ, որ հետարքիր բան, այդ երգը որ ես գրում, ես եմ գրել։ Դու հեղինակը դու ես։ Հա, ես որ գրում էի, էսենց բան ստացվեց ու ես հասկացա, որ այդ երգը առանց տեսահոլովակ չի ընդունվելու։ Հա։ Ու երևի այդ տեսահոլովակն էլ առանց դու ես նկարվեցի։ Որոշեցի չլինի ու նկարվեցի տեսահոլովակը։ Որովհետև հաստատ չէր ընդունվի, բայց արդեն այնքան հարազատ երգը, որ ուզում էի, որ դա թող լինի։ Դե ասինքն ինչ պետք է լինի, թող լինի։ Հիմա իհարկե բոլորս կլսենք այս երգը պրեմիերան մեր եթերում, իսկ վաղ արդեն բոլորը ժամը 11-ին դեպի YouTube պաշարում ենք YouTube-ը, ցանցերը եւ իհարկե ավել էքսկլյուզիվ կարամ ձեր համար միացնեմ հերոսով։ Ահա։ Բրավո։ Բայց մոտ աշխի։ Ուրեմն հիմա պետք է պաշարել ուղիղ եթերը մեր։ Այո, եւ լսել, այո։ Այո, եւ եւ առաջինը լինել ով կլսի։ Welcome to the radio jam. Լիջան շատ շատ ընտիր, շատ հիանալի երգ եւ իհարկե որոշակի առումով այդ տխրությունը կա, բայց այնուամենայնիվ այսպես այլ տեսանկյունից նայենք, շնորհավոր ենք եւ բարի կանաչ ճանապարհ մաղթենք։ Ես ավելի քան համոզված եմ, որ շատ սիրված է լարնալու այս երգը եւ նոր հիթ է լինելու քո կողմից։ Շնորհակալ եմ։ Ամենը գլխավորը, որ սերը հաղթահարում են։ Եվ մեր հետեւորդներն էլ արդեն հավանել են, շատ երևում է մեկնաբանությունից, Գայանեն ասում է հրաշալի երգ, Էլենան Գրգորյան գրում է բրավո, պարզում է Գայանեն սիրահարվել է, ասում է գրկեք ինձ։ Բայ ինչ շատ հոգեարազատ երգ է, շնորհակալ եմ, գրում է Նարինե Կուրոյանը։ Շտապ գրկեք Նարինեին։ Գայանեն, Գայանեն, հրաշալի է։ Մերինն էլ ասում է խոսքերը ավելորդ են, հրաշալի է։ Հրաշալի, այո։ Շնորհակալ եմ։ Երգի մեջ խոսքերը ավելորդ չէին, բայց այստեղ այս պարագայում խոսքերը ավելորդ են։ Մի խոսքով արդեն վաղվանից բոլորը արդեն այս երգը կլինի արդեն հասանելի մայն բոլորին, այնպես որ լսեք եւ եւս մեկ անգամ քեզ շնորհավորում ենք, Գրիշ ջան, Գրիգորի եսան, քեզ տեսնում եմ նոր երգով։ Մի հատ զույգ էլ ավելանա այս երգով, արդեն մեծ գործ են կարելի։ Շատ լավ, ես հիմա կցանկանամ, որպեսզի մենք անցնենք մեր փորձությանը։ Դու մենք մի անգամ երբ հյուր էր, մենք խաղ անցկացրեցինք կապված գտիր բառը, երբ երգերը ընդհատվում էր եւ բառն են գտում։ Հիմա մի քիչ ուրիշ փորձություն ենք անելու, որոշակի տեստ ենք անցկացնելու քեզ հետ։ Առհասարակ ես ուզում եմ, որպեսզի դու նյարդերից ոնց ես, թույլ ես նյարդերից, թե այսպես ավելի հանգիստ ես բնավորությամբ։ Չէ, ես հանգիստ եմ։ Հանգիստ։ Այ հիմա թե որքան դու հանգիստ ես, թե որքան դու այսպես նյարդայնացած ես, նervային ես, այսպես։ Բայց այսօր կարող է պատահել, այսօր առավոտ 6-ից նկարանում Դրակուլայի պահելն եմ։ Մի քիչ Դրակուլայի դեպի։ Բայց լավ, հիմա միասին փորձենք այսպես եւ այսպես Գրիգորի Եսյանի հետ անցկացնում ենք թեստ ամուրեն։ Գրիգորի Եսյանի նյարդերը թղթի վրա ինչ որ բան գրած, հա՞։ Թե ոչ չէ, սա հարցերն է գրած, մի դե ոչ մի բան չկա, մեզ մոտ արդար ամեն ինչ, արդար ամեն ինչ մեզ մոտ։ Ես քընտրեմ Մոսին եւ այո, Մոսին քընտրենք, ես կհաշվեմ միավորները հիմա։ Ես կխննեմ։ Այ դեպ ես ուզում եմ տեղեկացնել սիրելի ռադիոլսոններ, սիրելի հետևորդներ, որ այսօրվանից արդեն Radio Jan USA-ի եթերում արդեն կարող եք լսել ժամը 1։ Ժամը 1։ Ամեն ժամը 1։ Միշտ առաջատար։ Ով ունի մեր հնարավորությունը։ Բայց մի բան ասեմ։ Բայց ես էլ ուրախացա, իրոք ժամը 1։ Դա իրոք ժամը 1, այո։ Ինչեւ, ինչեւ։ Գրիջան, մեր մոտ որ պրեմիերա է լինում, այնց համով հոտով ալեն, ոչ ես մի հատ դրեցին, հա հետո մեկ էլ մի 8 ժամից հետո էքսկլյուզիվ պրեմիերա ժամը 1։ Բայց դա չի նշանակում, որ դուք պետքա ժամը 1 փոք գնաք, հետո ժամը 1 միացնեք, պետքա լսեք, հա, որպեսզի լսեք։ Լավ, չնայած որ լսակ այդ ժամը այնքան շուտ է անցնում, որ չես էլ հասկանում ինչու, երբեմն այնպես մի ժամանոց։ Այս դիտ բարձրն է, որ միշտ այդ երգը ստացնում։ Եվ այսպես ամուրեն Գրիգորի Եսյանի նյարդերը, թե ոչ, մենք հիմա կպարզենք Մոսին եւ Արփին կխնդրեմ, ուրեմն եթե դու պատասխանում ես դրական, 1 միավոր ենք գրում, եթե պատասխանում ես ոչ, 0։ 0։ Այսքան լավ, պարզ։ Այսինքն դրականն է լավ, թե 0։ Այ դա ես քեզ չեմ ասի, դա նոր է, դա հետա քիչ չի լինի։ Այ թե որտեղ է ակնված դեստի գախնիկը։ Եվ այսպես։ Ուրեմն հեշտությամբ ես դու առասրակ շատ հեշտ ես հուսահատվում, թե ոչ։ Փոքր մի հատ մանուկից հուսահատվես։ Ինձ թվում է ոչ։ Ոչ։ 0 այսինքն։ 0։ Ահա։ Մի րոպե։ Բացասական պատասխան է մեկը ելնելու։ Չգիտես թե որն է։ Հա, ուրեմն 0-ն է, ես չգիտեմ։ Լավ, չեմ ասի։ Դու որ անկեղծ է, այտենց էլ ասա։ Երկրորդը դժվարությամբ էս առասրակ լիցքաթափվում, թե ոչ։ Լիցքաթափում լիցքաթափում ռասլաբլյաց է, սենց ասա։ Я не напрягаюсь. Я совсем не напрягаюсь. А как просто блять, я совсем не напрягаюсь. Չէ։
Չէ, ոչ, էլի 0. Այսինքն շատ հեշտությամբ է առասրակելից, գնումս համ միտեղ ինչ-որ մի բան անում, տենց ոչ, շատ չում, ինչ-որ մեկ էր, դե կարելի է, կարելի է, դա մենակ էտ կարելի է, դժվար է, կարա, բայց է տաքրի չէ, երորդը, հաճախակի է կես անքնությամբ հաճախակի է ստարապում, թե ոչ, Ինքնակնություն դու։ Չէ, անկնություն։ Անկնություն։ Ինքնակնությունը ո՞րն է։ Ես չեմ տարապում անկնություն։ Ես երազում եմ քնեմ։ Ինքան քիչ։ Այսինքն այնպես չի, որ դու պարկում ես քնել, ու չես կարող քնել, բայց չես կարող ես կոմենկում ես գնում կողքի։ Պարկեցիք քնում ես։ Գլուխս դրի բարձին քնում։ Երանից ես։ Հա։ Զրո միավոր։ Զրո միավոր։ Զրոների թագավորն եմ ես։ Եվ բնականաբար այս պարագայում իհարկե արդեն պատասխանը պարզ է, բայց ես պետք է տամ, այսպես քնաբեր դեղեր ընդունում ես, թե ոչ։ Ես գիտեմ, որ զրոյ ալն է, կյանքում չեմ օգտագործում։ Կյանքում չես օգտագործում։ Նույնիսկ Ամերիկա դրնելուց, շատեր են օգտագործում, որ քնեն։ Ես օրնակ չեմ օգտագործում։ Ես առանց դեղի քնում եմ, հենց։ Ես ասեմ չեմ էլ քնում։ 12-ից 10 ժամը քնում եմ։ Ահա, ես օրնակ չեմ քնում, առասարակ ինքնաթիռում չեմ կարողանում քնել։ Հաճախակի ես այսպես պանիկայի մեջ, տագնապի մեջ ընկնում։ Այսինքն ինչ որ մի բան մեկ է, այսպես բան ու միանգամից տագնապ է քեզ մոտ։ Հաճախակի լինում այդպես, թե ոչ։ Չի լինում։ Մեկ միավոր, այո, մեկ միավոր, այո, այս դեպքում։ Չէ, այստեղ հարցը հարցը լինում են, թե ոչ այդպես։ Ոչ, չեն լինում, այսինքն Գրիգորին ստրեսակայուն մարդ է։ Քրիշ, դու ապրում ես, շնչում ես բաբշի։ Գնացինք առաջ, դու քեզ առասարակ հետաքրքրում է, անհանգստացնում է, ինչ են քեզ մասին մտածում շրջապատող մարդիկ։ Այո։ Այո, էլի 0, չէ 0 չէ, այո, 1, այս դեպքում, դնդնդնդնդնդ, 1, որովհետև դու անհանգստացնում է քեզ այդ փաստը, որ ովքիները ինչ մտածեն քո մասին, անցանք առաջ, փողերի առասրակ ֆինանսների համար անհանգստանում ես, թե ոչ։ Փողերի շանացուն ես մտածում եմ, փողերի լվացման, փողերի լվացման, անհանգստանում ես, թե ոչ։ Մի հատ էլ կարելի է արդյոք։ Այո, իհարկե, անհանգստանում ես, ասիկան ֆինանսների համար, արդ ֆինանսների համար։ Վայ, շատ ծախսեցի բան այդ մոմենտով։ Դե առասրակ, վայ, բայց տենց քիչ եղավ, կամ սենց, կամ այն ասիր ինչ ասես, ինչ կտակ, ոչ մի բան չտվեցին, լավ է սովան։ Չէ։ Այդ մեկը հաստատ չէ։ Զրո կրկին, անցանք առաջ։ Բայց մի հատ մեկ ունեցանք, չէ՞։ Այո, այո, մեկ միավոր։ Անցանք առաջ, այսպես հեշտությամբ էս առասրակ կաշկանդվում ամաչում։ Ես չեմ ամաչում։ Չես ամաչում, ես դեռ զգացի արա։ Հեշտությամբ ամաչելը ո՞րն է, Արմեն։ Որ միանգամից կաշկանդվում ես, ինձ հեշտ ամաչում։ Հեշտ հանգիստ։ Հեշտ։ Այսինքն միանգամից շուտ ամեն ինչ չի ստիպում, էլի ամաչի էլի խնդրում եմ, ամաչի չեմ ստիպում։ Հա, անցանք առաջ, հաճախակի ես այսպես վեր թռնում, երբ հեռախոսը զանգում է, մեկ հեռախոս զանգում է, այո, չեմ նկատել, հետ էլա ոչ։ Չեմ նկատել, որովհետև չունեմ հեռախոս։ Հեռախոսը չի զանգում, հեռախոսը բանի վրա է, ինչ հա, վիբրացիայի վրա, միշտ վիբրացիայի վրա։ Հա, բայց եթե տեղից գնում չէ, բա ոնց ես լսում, պայտա կարո՞ղ չլսես։ Տենց էլ ալնում։ Դա աստված իրա այդ։ Հա, զանգողի։ Շատ հետաքրքիր Գրիգորի Եսան, հոգ տանում ես առասարակ քո առողջության մասին, թե ոչ։ Այս վերջերը սկսել եմ ոնց որ։ Սկսել ես։ Այսինքն դու անհանգստանում ես քո առողջության մասին։ Հա, հա, այո։ Երկու, ահա, մեկ միավոր վերջապես, կարծում ես, որ դու շատ ունես պարտականություններ, թե ոչ քո կյանքում։ Կարծում եմ։ Կարծում եմ, երեք միավոր, հեսա գնացի միավորները, խցանումներից նյարդայնանում ես, թե ոչ։ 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 Բայց մի հատ տեղ ես օրնակ գնում, այսօր գալուս լավ է ներվանացել։ Ներվանացել։ Հա, դե, ով չի։ Ով չի ներվանանա, մենակ ես։ Մեկ միավոր։ Ունենք, մթությունից վախենում ես, թե չէ։ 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 0 երբ հուզվում ես, այն ինչ որ հուզվելու պայ, առասրակ քո ձայնը դողում է այդ պայն, թե ոչ։ Այո։ 0 Ոնց 0 մեկ մոս։ Ես հուզվեցի։ Միշտ համերգից առաջ հուզում եմ ձայնը։ Եվ առասրակ եղել է երբեմն քեզ մոտ ցանկություն, որ ամեն ինչ sense թողնես, sense քցես մի կողմ ու գնաս մի տեղ ինչ որ։ Հաճախ։ Հաճախ։ Իսկ ուր ես ուզում գնաս այդ դեպքում։ Իլիաց։ Տուն։ Տու տանը չեմ ելնում, քիչ եմ ելնում։ Այո, մեկ միավոր, այսպես հաճախակի լինում է, որ կարմրում է դեմքը, այն ամաչելուց, ոչ թե ուրիշ, չի կարմրում։ Մի հատ ես դասարանցի
իմ դասարանցի արշակի դեմքը միշտ կարմր, մինչև հիմա կարմրում։ Բայց իմ դեմքը չի կարմրում, շատ լավ։ Դու երբ որ գնում ես հյուր, առասրակ պետք է հյուր գնաս ընկերների կամ ինչ որ փարթի եւալ առասրակ շատ ես ուզվում այսպես, վայ ոնց կլինի, ինչ կլինի, թե այդպես ուշադրություն չեմ մտածում այդ մասին։ Չես մտածում այդ մասին, շատ լավ։ Մնաց մի քանի, էդ էլ 0, էդ էլ 0, եւ երբ քեզ վրա ծիծաղում են, մե կարող է այդպես լինի մարդը, երբ քեզ վրա ծիծաղում են, առասրակ կաշկանդվում ես, վատես գում դրանից, հուսահատում, թե ուրիշ բան կասի, ուրիշ բան կասի, ուրիշ անուն կդնեի։ Հաստատ չեմ կաշկանդում, բայց հաստատ չեմ, տեղը կդնեմ, էլի տեղը կդնեի։ Ոչ 0, աղմուկը, բարձր աղմուկը քեզ նյարդանացնում է, թե ոչ, շատ ուժեղ, շատ ուժեղ, ընդհանրապես 2-1, դուր է ձեզ գալիս, քեզ դուր է գալիս առասակ նոր մարդկանց հետ ծանոթանալ։ Շատ եմ սիրում նոր մարդկանց հետ։ Նոր մարդկանց, եւս մեկ միավոր, եւ մնաց երկու հարց։ Օփալա, երբ որ քեզ պայմաններ են դնում, հա, այս պետքա անես, սրա համար այս պետքա անես, այդ ներվայնանում ես, շատ նյարդայնանում ես, երբ այդ տարբեր պայմաններ են քո դիմաց դնում, որ դա պետք է անես, թե ոչ։ Այո, այդպես պայմաններ որ դնում են, ես հիշում եմ այն նախավերջի հարցը, այն որ ասում է, ուր ես գնում։ Ուր ես գնում, հա, հասկացա, դուրում գնում ես, շատ լավ։ Եվ վերջինը, երբ պատկում ես քնելու, առասարակ ստուգում ես մի քանի անգամ դուռը փակե, թե ոչ, ցենց գնում ես, հետո պարկում ես, քնում ես, այ բայց դուրը փագեր թե չէ, գնում ես, փակել եմ, չէ, չէ, փագեր, փագեր, քո փորձն է ամեն սա, սա չէ, սա ես գործում, ես տեստերի գործում, ես տեստերի դիլերի արձներ, շատ ուժեղ արձ, շատ ուժեղ, մի քանի անգամ քնելուց առաջ ստուգում ես տան դուրը փագե, թե ոչ, չէ, կյանքում եթե բաց է, ուրեմն բաց պետք է մնա, եթե փագա, բայց պատկերացնում ես, բաց քնած ինչ կարող է լինել, ովքեր կարողան, դրակուլաներ, բուրդալակներ։ Դե եթե մենակեմ, ուրեմն հյուրանոցում եմ, հյուրանոցում դուրը ինքը իր այն փակում է, եթե տանն եմ, փակող կա, հասկանալ է, շատ դրամաբանական է, հա, փաստորեն, հա, շատ լավ։ Եվ հիմա կխնդրեմ, որպեսի քանի միավոր ունեմ, 9 միավոր ունեմ, 9 միավոր, ուրեմն 9 միավոր, բավականին։ Իդեպ Մերլինը ասում է, շատ հետաքրքիր է այսօրվա մեր հյուրի պատասխանները։ Մերլին ջան, ես ասեմ, ուրեմն 4 տարբերակ կա, հա, քոնը այսպես վերջից երկրորդն է, դուք հեչել, այսպես ա քո պատասխանը, դու հեչել, այսպես նյարդայնացած դուրա գրգիր մարդ չես, այս է պատասխանը։ Բրավո։ Բայց կա եւս դուրա գրգիրը, դուրա գրգիրը շուտ բռնկվող, շուտ բռնկվող, այսպես նյարդայն, այդպեսի մարդ չես ամենայն դեպս, բայց իհարկե այնպես է չէ, որովհետեւ մի տարբերակ կար, որ 5-ից քիչ է, այսինքն 5 միավորից եթե քիչ լիներ կամ 5 լիներ, քո հանգստությունը պարզապես կարելի է նախանձել, այսինքն քեզ չի կարելի նախանձել քո հանգստությունը, դու այդքան այն այդքան էլ հանգիստ չես, ծայրահեղ հանգիստ չես, բայց ամենայն դեպս դու դուրա գրգիր մարդ չես, ամենայն դեպս իմ կարծիքով շատ լավ բան եղա, որովհետև դու նոր ծանոթացար դուրա գրգիր մարդ, ես ուզում եմ նոր երկու գրեմ անպայման այդ բառը լինի մեր դուրա գրգիր ներքում, այդ դուրա գրգիր, դուրա գրգիր, այերեք անցալ, դուրա գրգիր, դուրա գրգիր, շատ լավ։ Գրիջան, եւ վերջում կցանկանամ, որպեսի մի քիչ պատմես, դե հասկացանք իհարկե նոր երկի մասին, պրեմիերան լսեցինք, տեսա Ալովակն է վաղը կլինի, այսօր արդեն երկը նոր լսելենք, իսկ ինչ նոր համերգներ, շրջագայություններ եւ նման բաներ։ Հեսա մենք համերգներ, իմ համերգներ լինելու է Գառնանը, մենա համերգները։ Որտեղ շրջակայքում վերջացրել ենք, ել չեմ շրջում, որպեսի մարդիկ մի քիչ հանգստանան, հա, տարբերություն զգան, չասեն դե երեք ստեր, հա, շուտով Ամերիկա են գնում, երկար մնալու են, երկար ավել մի ամիս, դե երկար ո՞ն է, մի 3 օր, նոր տարին ընդեղ ենք անցկացնում, ահա, նոր տարին լինելու է պաստորեն Ամերիկայի միացյալ նահանգները, հա, ամեն տարի գնում ենք կնոջս հետ, ծնունդ ենք անում, հետո Քրիսմաս ենք անում, հետո նոր տարի ենք անում, այսինքն հիմա ծնունդի համար ես գնում, թե Քրիսմաս է աճում, ծնունդով ես սկսում, թե չէ շեֆը չեր ասի գնա, իրա ծնունդը, իրա ասկացա, դե հա, դե օրենք է, թե չէ, ահա, համել ես պատրաստում եմ Հոբելյանի շուտով
չեմ ասի որ հոբելյանն է։ Դե համենեն դեպս կարծում եմ հոբելյանը։ Այո, եւ բարձում իհարկե Մոս Արփին։ Կարելի է 20 տարեկան էլ ասի։ 20 տարեկան Մոս Արփին եւ ես արդեն հրավիրված ենք պատրաստվել, մենք լեսենք նվերներ ինչ ենք տալիս։ Սիրով, սիրով նվերների հարցը կամպայման։ Նա նաեւ կտանենք մեզ հետ։ Հրավիրում եմ բոլորին Սոչի։ Ամեն ընդ տակ է։ Ահա, վերջացա։ Պաստորեն գնում ենք Սոչի, այո, Գրիգորիասյանը մեզ հրավիրում է, դու գնում ես արդեն։ Դու պատրաստ ես։ Ժամանակ կա, մինչև նոյեմբերի 22-ը դա ժամանակ։ Օ, ժամանակ, արդեն իմացանք։ Եփ, դե մինչև էդ էլ արդեն ճամրուկդ կհավաքես։ Ահա, դե լիքը մտքեր կան, անավարտ երկեր կան, տեսահոլովակներ արդեն ասեցի, մեկը չփրծած, մյուսն ենք նկարում։ Մի հատ էլ պատրաստի բացի այսօր հիմա վաղահելնել է պատրաստի ունենք որ սպասում ենք մեկը մյուսին չխանգարելու համար որ հերթով դուրս գա ես շատ սիրում եմ աշխատել աշխատասեր եմ եւ ասեմ որ դա շատ գնահատում են առասարակ քո երկրպագունները որոնք շատ շատ են ամբողջ աշխարհով մեկ Գրիգորի շնորհակալություն ենք հայտնում քեզ Գրիգորի Եսյան այսօր մեր հյուրն է քեզ շնորհակալություն ենք հայտնում եւս մեկ անգամ շնորհավորում ենք պրեմիերայով ծափահարությունները նոր երկեր ենք մաղթում նոր հաջողություններ նոր բեմեր եւ ինչպես եւ իհարկե անպայման երկը հաճախ իհարկե կարելի է լսել ռադիո ջան ժամը 1-ում ժամը 1 ամեն օր ժամը 1 եւ արդեն կհանդիպենք ժամը 1 այսօր լսեք ժամը 1 Ես եմ լսել։ Եվ հաջորդ անգամ արդեն կհանդիպենք Գրիգորիասյան հետ Սոչիում իր ծննդյան օրվա արթիվ։ Եվ երկու նոր երկերով։ Եվ Մոս ջան, Արփի ջան, ձեզ էլ շնորհակալություն։ Մենք լքենք ձեզ, թողնենք ձեզ։ Մենք ենք շնորհակալալով ձեզ սկսելու համար, Արմեն ջան, շնորհակալություն պոզիտիվի դրականի համար։ Այստեղ հարցնում են արդյոք Արմենի հոգեբանական հարցերը լուծում, իհարկե լուծում։ Ահա, իհարկե, բոլոր հարցերը լուծում։ Ես հոգեբանական։ Ոչ միայն հոգեբանական, ցանկացած հարց։ Ցանկացած հարց, հարց լուծող։ Հարց լուծող։ Հարց լուծող Արմեն։ Հարց լուծող Արմեն։ Թոշակները ինչ եղա։ Էմել է շքամուտ կին։ Լավ, Գրիգորի ձեզ էլ շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհավոր։ Դուք ոնց հասկացա մնում եք։ Մենք Արմենը գնում ենք հարցեր լուծելու, չէ՞։ Այո, հոգեբանական։ Մնացած հարցերը։ Մենք գնանք հայել այդ մնացած այդ հարցերը։ Բայց մենք լսում ենք ձեր ոնց եմ քեզ սիրում։ Այո, մենք ձեզ այդպես, հենց այդպես չենք թողնելու գնալ։ Այդ մի երգը Այդ ոնց ենք սիրում։ Երկել ընդ պեչի վերջ մասը ինչ կտակ որովհետև շուտվանի չենք լսել կարոտել ենք։ Դե հիմա առիթ է լսելու այդ երգը եւ հիթը, որը այսպես կա կմնա, այսպես ասեմ։ 8 տարեկան հիթ։ 8 տարեկան արդեն։ Հիմա որ ասենք մարտաններ երկրորդ դասարան կգնար։ Պատկերացնում եք։ Կան հաստատ։ Թարմացնում ենք հիշողությունները եւ լսում ենք։ Եսայան ոնց ենք քեզ սիրում։ Եթե 6-ից գնա կարող է 3-ը։ Լավ, այդ երկրորդը հաշվարկների մեջ կգնա արդեն։ Welcome to the radio jam.